Վերջապես ավարտվեց ուսումնական տարին և սկսվեցին ամառային արձակուրդները։ Չնայած եմ խաբում, բոլորս էլ գիտենք, որ իրականում ամեն ինչ այլ կերպ տեղի ունեցավ։ Ինչպես ասում են, երբ Մուհամեդը չի գնում Սարի մոտ, Սարն է գալիս Մուհամեդի մոտ։ Այս ուսումնական տարին հենց դրա վառ ապացույցն էր։ Մենք այնքան չենք ցանկանում գնալ դպրոց, որ դպրոցը եկավ յուրաքանչյուրիս տուն։ Եվ մենք մեր հերավար դասերը ավարտեցինք հետևյալ արտահայտությամբ։ Դե ինչ երեխեք ջան, կհանդիպենք սեպտեմբերին։ Հոսիվ բրծո սրանցից։ Այո, հերավար դասընթացների արդյունքում կոտրվեցին ուսուցիչների մասին բոլոր կարծրատիպերը։ Եվ մենք իմացանք, որ ուսուցիչները եւ հաց են ուտում եւ զուգարան են գնում։ Ինչպես արդեն տեսաք, ի տարբերություն նախորդ տարվա, ես ունեմ իմ սեփական նոութբուքը, PlayStation-ը, հեռախոսը եւ ընկերներիցս ոչինչով հետ չեմ ընկնում։ Պատճառն այն է, որ գրեթե 1 տարի առաջ հայրս հրաժարվեց սպորտից եւ մայրիկիս հետ մեկնեց Եվրոպա, արտագնա աշխատանքի։ Կարճ ասած, ծնողներս դարձան սփյուռքահայր եւ սփյուռքամայր ու օր ու գիշեր աշխատում են, որպեսզի մեզ համար գնեն բնակարան, որն անցած տարի մենք կորցրեցինք Օբամեյանգի տիրոջ մայրիկի պատճառով։ Ինչպես իրեն հարգող յուրաքանչյուր Եվրոպա բնակ հայ, ծնողներս մեզ հաճախակի ուղարկում են ծանոթներ։ Նայեք, քեզ ինչ են ուղարկել։ Էլեկտրական մսաղաց։ Երդ կարողա որոշել այնց տոկի տա։ Չէ, այտատ։ Եթե դու պապային տոկի չտայր, այս էլեկտրական մսաղացը չէր ուղարկի։ Հանձնվում եմ։ Բայց լավ արել, գիտես։ Էս ինչ շատ պետք էր։ Ես էլ մտածում էի այդ զակատները լոբի, չգիտեմ Բադրիջան բիբար ոնց պիտի փակեի։ Մի վարքյան, չեմ հասկանում։ Էս ինչի պապային անընդհատ ինձ ճղած շորեր ուղարկում։ Հիմա այդ ճղած ջինսերը մոդա են։ Հա բայց ճղած ջինսերը մենակ, այլ ոչ թե ճղած մայկան, ճղած կոշիկները, ճղած նասկիները։ Չասեմ։ Էս ծակ կոշիկն էլ է մոդա։ Չէ։ Մի վարքյան զանգեմ պապային։ Իմ կողմից շնորհակալություն կհայտնես։ Երեք ջան, ինչ կա ապեր ոնց ես։ Պապ, ոչ մի բան։ Ուղղակի ուզում եմ հասկանամ այդ ձեր ուղարկած շորերը են միշտ ճղարտած։ Ապեր մենք դες աղորը ճկվում ենք մեջտեղից։ Մի օր չբողոքեցինք։ Շորից վրա մեր կոց ծակ մանես գցե, ծակել ես հայոց հարցը։ Դու ամելավանայի պապան քոմարի չատարել։ Բերում ես, կարևորն է, արան եմ բերում որ ուղարկ եմ էլի ցավ։ Բանես, շատ խառն է պապան, ցավը տանը։ Զանգեմ կապի մեջ, ցավը տանը, պանչում եմ, հաջող։ Ծնողներիս մեկնելուց հետո ես մնացել էի տատիկիս հսկողության տակ, իսկ տատիկս մնացել էր իր սկզբունքներին հավատարիմ ու միշտ մտածում էր, որ ես սոված եմ։ Եթե ես լինեի պաշտոնյա, ապա ինձ հաստատ կմեղադրեին թոշակառուների թոշակը ազնական կարիքների համար օգտագործելու մեջ, քանի որ տատիկիս թոշակը ամբողջությամբ ծախսվում էր ինձ վրա։ Հերթական անգամ ես ու տատիկս գնացել ենք հյուսիսային պողոտա, Փինք Բերի սրճարան, տատիկիս թոշակը մսխելու, երբ հանկարծ լսեցի շատ ծանոթ ձայն։ Ուրեմն մի օր էլ ճամբորի երեխեքով գնացել էին Արշավի։ Մեկ էլ էս արջը դուրս եկավ դեմներս։ Բոլորը փախան, մնացի մենակ ես։ Այս արջը կանգնեց հետևի ոտքերի վրա ու վազելով հարձակվեց վրես։ Ինչ չկորցրի, պապազեցի ու մի հատ տվեցի։ Տատ մի րոպե, սա եկա։ Տվեցի թե չէ, այս արջը բարակ ձենով գոռաց ու կնունկների վրա գորգորալով փախավ։ Սակո, ես ինչեր ես պատմում։ Յա, Էրիկ ջան, բարև։ Բարև։ Ես էլ նոր երեխեքին մեր ճամբարից էի պատմում։ Երեխեք ջան, ծանոթացեք, Էրիկն է, ինքն էլ էր մեր ճամբարից։ Ո՞ր Էրիկը։ Է որ ճամբարում հաղթել ես հեծանի բնաբիրել ես իրան։ Հա, հենց այդ Էրիկն եմ։ Բայց Սաքուն արջիպա այդքան էլ ճիշտ չասեց։ Իրականում մի անգամից 3 հատ արջ էին հարձակվել իր վրա։
ու ինքը 3-ին էլ տապալեց։ Սակո, արի մեկ գնամ տատիկիս հետ ծանոթացնեմ։ Տատ, ծանոթացի, մեր ճամբարի Սաքոնա, ամենախիզախ տղեն։ Բարև Սաքո ջան, Էրիկը շատ է պատմել քո մասին։ Դու շատ լավ տղա ես, բայց ուզում եմ իմանաս, որ ստելը Բա այս տարի չես գալու ճամբար։ Ես 2 օրից գնում եմ։ Չէ, ես երևի այս տարի չգամ։ Ափսոս, մեր ջոկատ երեխեքից համարյա բոլորը գալու են։ Ոչինչ, Սաքո ջան, մյուս տարի կգամ։ Այս տարի ինքեր Դաթևի լայվերով կհետևեմ։ Ձեզ take-away սուրճ նվախլիները։ շնորհակալություն։ Համեցեք, անուշ լինի։ Սուրճը տանը կխմեմ։ Էրիկ ջան գնացին բանս։ Սաքո ջան, ես էլ դու վերցրու, տարեք կերի։ Շնորհակալություն տատիկ ջան։ Խնդրեմ։ Դե հաջողեք ջան։ Տեսնում եմ։ Սաքոյի հետ երեկվա հանդիպումը տակն ու վրա էր արել իմ ներաշխարը։ Մի կողմից ես հասկանում էի, որ տատիկիս թոշակով չեմ կարող գնալ ճամբար։ Մյուս կողմից ես ուղղակի երազում էի ճամբար գնալու մասին։ Էրիկ ջան, ես չեմ հասկանում ինչա, ոնց որ թե դու գանք ա եկել։ Աչքերս լավ չեն տեսնում։ Մի հատ կարդա էլի։ Հերախոսս ջարդվեց։ Ոչինչ բալոս, նորը կառնենք։ Դու հիմա գնա իրերը թավակի։ Ես չգիտեի, թե ինչ գումարով է տատիկս գնել ճամբարի տոմսը եւ քաջ գիտակցում էի, որ հիմա իմ հերախոսի ժամանակը չէ։ Ես անմիջապես շտապեցի հավաքել իրերս, բայց երբ դուրս եկա սենյակից, հանդիպեցի անակնկալի։ Տատ, այն կարմիր մայքես ուրա։ Տատ, ուրա։ Լվացած շորերի մեջ է Էրիկ ջան, հիմա կարդուկեմ կտամ։ Չէ, ես նոր մսաղացի հետ եմ։ Էրիկ ջան, այս մսաղացը լավն է։ Համ աղում ես, համ էլ մարզանք ես անում։ Այդ էլեկտրական մսաղացը ծույլ մարդու համար է։ Եթե աշխարհում անցկացվեր տատիկների մրցույթ, ապա ես վստահ եմ, որ տատիկս կարժանանար ոսկե տատիկ մրցանակին։ Այո, տատիկս վաճառել էր իր այդքան սպասված մսաղացը, եւ այժմ ես արդեն գիտեի, թե ինչ գնով եմ գնալու ճամբար։ Ես իհարկե լռեցի, քանի որ չէի ուզում կոտրել տատիկիս ոգևորությունը։ Ամեն ինչ որոշված էր, ու ես ուղևորվեցի դեպի ճամբար։ Սարապ եթե մնանք տանը անիմաստ ամբողջ օրը խաղալու ենք համակարգիչ ավելի լավ է հավաքել բոլոր իրերը ավտոբուսով դեպի ճամբար օրերով շատ կամ քիչ ամառը պարապ սարապ եթե տանից դուրս գանք անիմաստ ամբողջ օրը խաղալու ենք հալամուլա կամ արևի տակ պիտի անիմաստ դրել գանք ես գնում եմ դեպի ճամբար հերիք եղավ դեպոլա Երևանը տունն է իմ բայց ես գնում ճամբար տնից հեռու այլ վայրում ես իմ առօրյան եմ վայելում դեպի ճամբար պիտի գնամ ու մնամ քանի անգամ պիտի գտնեմ որ հաջորդ տարի էլ պայման կգամ դեպի ճամբար պիտի գնամ ու մնամ քանի անգամ պիտի գտնեմ որ հաջորդ տարի էլ պայման կգամ դեպի ճամբար Տատ, բայց մեզ ասել էին, որ հյուսիսային կանգառից է շարժվելու ավտոբուսը, ոչ թե հյուսիսային պողոտայից։ Էրիկ ջան, ստեղ մի փոքր գործ ունեմ։ Արի անենք այդ գործը, հետո կգնանք հյուսային կանգառ։ Արի։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կարող ենք ձեզ մոտ ապառիկով հեռախոս գնել։ Ես իմացել եմ, որ ձեզ մոտ հնարավորություն եք տալիս վճարել 3-րդ ամսից սկսած։ Այո, իհարկե։ Հաշվի առնելով ներկայիս վիճակը, մոբայլ ցենտրը հնարավորություն է տալիս բոլոր հաճախորդներին վճարել 3-րդ ամսից սկսած։ Տատ ինչ ես անում։ Բալիկ ջան, քեզ համար հեռախոս եմ գնում։ Բա որ գնաս ճամբար, ո՞նց պիտի իրար հետ խոսենք։ Կարող եք մեզ հեռախոս տալ։ Իհարկե, ընտրեք, որը ցանկանում եք։
Ես միշտ զարմացել եմ, թե ինչպես է տատիկիս այդ փոքր մարմնի մեջ այդքան մեծ սիրտ տեղավորվում։ Ես խոսքեր չէի գտնում տատիկի շնորհակալություն հայտնելու համար։ Նրա տարիքում քչերն են այսքան համարձակ եւ ուժեղ։ Եվ եթե կրկին հարցնեն, թե ով է աշխարհի ամենաուժեղ մարդը, Դոնալդ Թրամփը թե Պուտինը, ես նորից կպատասխանեմ, որ տատիկս։ Ավտոբուսի մոտ ես նկատեցի ինձ շատ հարազատ դեմքեր, որոնց հետ անցյալ տարի անցկացրել էի ամենահիշարժան օրերը։ Բարև Էրիկ ջան։ Ո՞ց եք։ Ո՞վ էր ասում ճամբար չեմ գալու։ Հետո էլի մանունակ դուրս եկել որպես սուտ ասեմ։ Չէ, Սախո, ես իրոք չէի գալու, ուղղակի տատիկս անակնկալ արեց ու եկա։ Դե լավ է։ Արա դե մարդ պիտի տես տատի ունենա էլի։ Չէ բա, իմ տատի պես։ Կպելը ասում է չեմ թողում ճամբար գնալ։ Ասում եմ խի այ տատ։ Ասում է որ գնաս ճամբար, վատ բառեր կսովորես։ Ասում եմ այ տատիկ ջան, այ հայրիկի 10 մահանա։ Ախր ճամբարի բոլոր երեխաները դաստիարակված ու կիրթ երեխաներ են։ Ուզելի զավակ լինեմ, եթե ստում եմ։ Բալես, այս անգամ Դուբայ չենք գնալու, քանի որ ճանապարհները փակ են։ Էնպես որ գնում ես ճամբար։ Ես գիտեմ, դուք ինձ խաբում եք, ուղարկում եք ճամբար, որ դուք գնաք Դուբայ։ Չեմ խաբում, ասեմ ավելի։ Այս տարի ես այդ տոմսը ոչ մի քիչ չեմ։ Տղեկ, ես հեսա կգամ, հա։ Խելոք կգնաս։ Շնորհակալություն, Ինչի համար։ որ փոխեցիք իմ կյանքը։ Բնականաբար, նրանք ինձ չհիշեցին, սակայն ես չէի կարող շնորհակալություն չհայտնել նրանց, որոնց սովորական կենցաղային վեճի արդյունքում անցած տարի ես գնացի ճամբար, ու կյանքս փոխվեց 180 աստիճանով։ Այո, նույնիսկ մարդկանց չմտածված փոքրիկ քայլերը կարող են մեծ հետք թողնել մեկ ուրիշի ճակատագրի վրա։ Հիմա ուշադիր բան եմ ասում, հարգելի երեխաներ։ Ավտոբուսը դա հայրենիքի նման բան է։ Այսինքն իրան պետք է վերաբերվես խնամքով։ Ավտոբուսի հատակը դա մեր հայրենիքի փողոցներն են։ Այսինքն դա ինչ է նշանակում։ Նշանակում է, որ պետք է աղբ չթափել, զեմուշկա չչրթել, խմած չչրթել։ Հասկացանք։ Ավտոբուսի նստատեղերը դրանք մեր հուշակոթողներն են։ Այսինքն դրանց վրա գրելը, քանդակելը կամ նկարելը համարվում է վանդալիզմ։ Ավտոբուսի վարակույրները դա դրոշի նման են, այսինքն իրան կարող ես մաքսիմում պատչել։ Իսկ եթե ինչ-որ մեկը փորձես քաշքշել կամ քանդել, իրան ուղարկում եք ուղղիչ աշխատանքային բագաժի։ Եվ ամենակարևորը։ Ուրեմն այսպես, ինձ, որպես այս ավտոբուսի վարորդ, լսում եւ անում եք այն, ինչը ասում եմ։ Հասկացանք իրար։ Հասկացանք իրար, բոլորից բարի ճանապարհ։ Գնացինք։ Տատիկս, ինչպես եւ անցյալ տարի, ինձ ճանապարհում էր արցունքներով, բայց այս անգամ դրանք ուրախության արցունքներ էին, քանի որ նա այլևս չէր անհանգստանում ինձ համար։ Գիտեր, որ ես գնում եմ ընկերներիս մոտ։ Իսկ երբ մարդ ընկերների հետ է, նրա համար չկան անլուծելի խնդիրներ։ Գերկորյուն, բարյոր, ես մենակ կոֆես ծվացնեմ, կաղա մի հատել ընձի կոֆես արկես մատուց ես կոֆենա բեսետկու։
Հա, կսարքեմ։ Ուղղակի ես կոֆե չի, կապուչինո է։ Կապուչինո։ Այդպես բան։ Կապուչինո։ Ռեստորանից միտեղ տեսել եմ։ Ոյկը նշում է, որտեղ տեսել։ Հա, սրանից սերիալների մեջ են խմում։ Հələ չեն խմում, կարո։ Այդ քո տեսածը ռոյալի բունա։ Էս նորա բուչինոյա։ Բա ինչ էր ասում կապուչինո։ Տենց էլ մտածած է, էլի, բուչինո, կապուչինո, էլի ոնց որ։ Հասկացա։ Բա ես ինչի ես մենակ։ Ինգեր կոյրուն, ես եփ եմ երկու հոգով եղել, որ ես վեճնյալ մենակ եմ եղել։ Բա Անուշը։ Անուշը գնաց սանդարց։ Այսինքն մեր ամուսնությունից ընդամենը մեկ շաբաթ անց մեծ դժբախտություն տեղի ունեցավ։ Եվ ես հրաժեշտ տվեցի Անուշին։ Կարո ջան, ցավոքցում եմ, իրոք չենք իմացել, թե չէ կգայինք։ Չէ, Կոյրուն ջան, գալու իմաստ չկար ընդհանրապես, որովհետև ես մենակ էլ կարողացա դրան սխկցնեմ։ Չհասկացա։ Եթե հիշում ես, ես ու Անուշը հանդիպում էինք։ Եվ արդեն ոնց որ ասում է, բան եղել է նրան, որ մենք պետք է ամուսնանանք, այն էլ ասում է ուրբաթը Ռոբինզոնից շուտ եկավ։ Հարսանիքի օրը կապուտաչի Անուշը միանգամից հարսանյաց ծրահից տեղափոխվեց հիվանդանոց։ Ինչ ես խոսում, կարո, Անուշը կապուտաչա չէր։ Այո, չես սխալվում։ Բայց շամպանսկու պրոբկետ հանդիպումից հետո միանգամից երկու աշկերն էլ կապտեցին։ Ինչ։ Ընտանեկան խիպիչ։ Կարո, Անուշը խելացի աղջիկ էր, ինքը հաստատ չէր հելնի նստել գլխիդ։ Չնայած քո գլխին հատկապես արժի նստել, որովհետև քոնը գլուխ չի, տաբուրետկա է։ Կոյրուն, լսի քեզ ինչ եմ ասում։ Հանգարց առաջին օրվանից հետս չթարսվես, թե չես տաբուրետկով կիչնեմ գլխիդ։ Քեզ բան։ Արև ջան, Կորինը քեզ լրիվ ուրիշ ձև էր նկարագրում։ Ասում էր, որ դու շատ շփտերես ես, ուրախ ես, համակերպվող ես։ Պապան ինձ լավ չի ճանաչում։ Չէ, Արև։ Հնարավոր չի, որ պապան քեզ լավ չճանաչի։ Լավ, ինչևէ։ Հիմա քո տրամադրությունը չես գցում, բարձր ես պահում, որովհետև հիմա երեխաները հասնելու են։ Ու հավատացնեմ քեզ, որ շատ լավ ժամանակ ես անցկացնելու։ Հավատացեք, որ ձեզ էլ շատ հետաքրքիր օրեր սպասում, ընկեր Թումանյան։ Արև ջան, մայոժնի գուտես։ Նախ մայոժնի չի, մարոժնի, երկրորդն էլ մարոժնի չի, պաղպաղակա, եւ երրորդ կգնանք ձեր երեխաների հետ մուսի-պուսիով խոսակ, ես արդեն մեծ աղջիկ եմ։ Մի րոպե, մեծ աղջիկ։ Իսկ հիմա ինչ կասես։ Պապայիցս հեռու մնա, լավ։ Լավ։ Ես տարված էի իմ նոր հեռախոսով, բայց միևնույն ժամանակ ականջի փոչով լսում էի, թե ինչպես են մեր ճամբարական ընկերները հիշում նախորդ տարվա արկածները, իսկ նոր ճամբարականները զարմացած լսում էին նրանց։ Երեխեք, իսկ հիշում եք, որ ընկեր Կարոն Տարզայի նման ծառի սար էր թռնում ու գոռում էր։ Երեխեք, բա հիշում եք, որ մարդը մեկը անտառում ենքան էր վախեցել, որ անտառը գազաֆիկացվել էր։ Մարդը մեկը չէր վախեցել։ Ուղղակի այդ օրը ստամոքսս էջ լավ չէր։ Մեր ճանապարհը շատ ուրախ էր, թե հին եւ թե նոր ճամբարականների համար։ Սակայն մեր ուրախ ավտոբուսում կար մեկը, ում այդքան էլ դուր չէր գալիս ճամբարական պատմությունները։ Դա հիշում եք այդ Ռաֆոյն ու Անդոյին։ Դրանք լրիվ փախած դեմքեր էին։ Ապա մենք ճամբարից փախնում են։ Նեցա որ էլի ենք ուզում փախնենք։
Այո, այս 1 տարվա ընթացքում գրեթե ոչինչ ու ոչ մեկ չէր փոխվել։ Ասում եմ գրեթե, որովհետև կար մեկը, ով անճանաչելիության աստիճան փոխվել էր։ Հələ մի րոպե։ Ուրեմն այս սպայս սկսած, ես ես ավտոբուսի մեջի Թաթուլն եմ, դուք էլ Թաթուլի մոլի երկրպագուները։ Ջոգիկ, չա պետք է սպայս սկսած ինձ ուշադիր լսեք։ Մանավանդ դե է, մալադոներ։ Ուրեմն ճամբարը։ Դուք էլ զարմացաք։ Այո, ես էլ։ Մարկին կանցյալ տարի վաճառել էին իրենց կենտրոնի բնակարանը եւ տեղափոխվել էին Մասիվ։ Մարկը, որպես ընդունակ աշակերտ, այդ 1 տարվա ընթացքում ամբողջովին յուրացրել էր Մասիվի մշակութային առանձնահատկությունները եւ Մարկ տվենից վերածվել էր Մարկ հեսա տվելեմի։ Լյուդվիգ, ինչ ես չնչից կանգնել, թող գործ անեմ։ Լիլիթ ջան, ասում եմ, մի քիչ վատ եմ զգում, ինձ կարող է գնանք բուժկետ, մի հատ թեստ անես։ Կներես Լյուդվիգ ջան, մոտս հղիության թեստ չկա, վերջացել է։ Դու ավելի լավ է Մարգոյին կանչի, այստեղ երեխեքի համար հաց դրեք, սոված կլինեն։ Դու նես չարեցիր, որ Մարգոյին կարենամ կանչեմ։ Ես ինչ եմ արել։ Ինչ պետք անես, անցած տարին նենց էիր սիրունացրել վերջի օրով, գնացինք տուն ու Մարգոն մեր լիկամսիկան երեխուն ապահում էլի, ոնց որ ասած։ Դու էլ ոնց որ գլուխ ես պահում։ Յա, ես եկա կարդեմ, ծանոթացի Լիլիթա մեր բուժքույրն է, Լիլիթ ջան, Մարգոյի մաման է, ծանոթացի։ Շատ հաճելի է տիկին։ Տիկին Սիլվա, մոտիկների համար Սիլվա ծոցա։ Լուդվիգի համար էլ մամա ջան։ Տաթի։ Ինչի՞ դեպքիդ Մոնալիզայի ժպիտն առաջացավ, հա։ Անահիտ, Հակոբը ստորի արել ու ասում է, որ գալիս է իր սիրելի ճամբար պատկերացնում ես։ Հա, ասացիցդ բան չհասկացամ, բայց կարող եմ Այբուբենի 34-րդ տարով գուշակել։ Ու են, որ այս տարի ես ու Հակոբը կարող է դաշին կազմենք, հասկանում ես։ Այս չեմ հավատում։ Ինչի՞ վրա ես տենց վստահ։ Անահիտ, առաջին Հակոբը լայքում էին բոլոր պոստերը։ Երկրորդ։ Հետևում էին Ինստագրամով։ Երրորդ։ Դիտում էին բոլոր սթորիները եւ ի վերջո չորրորդ։ Ինքը ինձ կոմենտ ա գրում, հասկանում ես։ Սատիկ։ Արև։ Բարև ձեզ երեխեք ջան։ Բարև ձեզ։ Հակոբ։ Չես պատկերացնի քեզ ինչքան էի կարոտել։ Ես էլ քեզ եմ կարոտել Տաթև ջան, բայց երևի ավելի լավ ծանոթանաս Լիլիթի հետ։ Ծանոթացա։ Անցած տարի քո ոտքն էր կոտրվել, բայց դա բացարձակ ամնեզիայի հետ կապ չունի։ Մենք Լիլիթի տանցյալ տարվանից ենք, չէ՞ ծանոթ։ Բարև Լիլիթ։ Հա, ծանոթ եք, բայց ես նկատի ունեմ ծանոթացի Լիլիթի հետ, իմ ընկերուհին է։ Հա, ընկերուհի։ Ընկերուհիս։ Հետ։ Իմ։ Հա։ Ընկերուհիդ։ Հա, Տաթև ջան, ընկերուհի։ Ինձ պետք չէ այդքան երկար բացատրել։ Ես միանգամից ամեն ինչ հասկանում եմ։ Դե եսի մտածեցի քո լեզվով բացատրեմ, որ էլ ավելի լավ հասկանաս։ Դե դու տիկտոկերեն լավ ես հասկանում։ Երեխեք Թումանյանը ժողովը հրավիրել ու անպայման պետքա գնանք։ Առաջին օրով չի ուզում ուշանանք։ Գնացինք։ He deals the cards as a meditation. He doesn't play, never suspect. Այո, անակնկալները շարունակվում են։ Ես դեռ չէի հասցրել Մարսել Մարկի կերպարանափոխությունը, երբ մեզ եկավ իր կատարումներով տպավորելու Գուսան Ալիկը։ Դու խենթ ես, խենթն արեմ իլուսե, ես էլ քեզ խենթի պես եմ սիրել։ Բարևիք չէ անունդ, դու լույսի պես արեք, Անհնար է քեզնից առավել։ Ինչպես հասկացաք, Ալիկը 7 երգ գիտի, 7-ն էլ Նարեի մասին։ Այս տարի Ալիկը եկել էր վճռական տրամադրված, եւ նրա միակ նպատակը Նարեի սիրտը գրավելն էր։
ես ուտում։ Չես տեսնում ինչա ծողիկ։ Ինչ ծողը կա։ Այդ Մարտինա ինչ է հարցնում։ Հետ, շուղայքի հետաքրքիր էր։ Ես վերցրու կեր։ Էս ինչ է։ Ձողիկ։ Հատ Մարտինա։ Ես կեր, որ սրա նրա ձեռին չնայես։ Քո հերեն մարդը չի, որ իր աղջիկը սրա նրա ձեռին նայի։ Կամ ինչ-որ մեկից հետ մնա։ Ինչի քո պապանով է։ Հետո կիմանաս։ Սիրելի գոլեգաներ, նախ ողջունում եմ ձեզ և շատ ուրախ եմ, որ կրկին հանդիպեցինք։ Մա ես ինչ ուրախ եմ, չեք պատկերացնի։ Ուզում եմ ասել, որ շատ հարգելի պատճառով մեզ հետ չէ այս տարի ընկեր Մարգոն, այսինքն Լյուդվիգի կինը։ Նրա փոխարեն եկել է նրա մայրը։ Վայգեր Թումանյան ինձանից երկար է կապելու։ Ես է ուզում ասեի Մարգոյի մամանա, զիմ զոնքաչը դիքի սիրում։ Շատ հաճելի է։ Հաճելի է։ Իդեպ, այս տարի ընկերանուշը անհասկանալի պատճառով հրաժարվեց մեզ հետ աշխատել։ Կարծում եմ ընկերկարոն բացատրություն ունի։ Ընկերկարո խնդրում եմ, ասեք ինչու ընկերանուշը այս տարի մեզ հետ չի աշխատում։ Լավ։ Ընկեր Թումանյան, ինչ մեղքս պահկվածնեմ։ Այո, ես ու ընկերանուշը շատ լուրջ խնդիրներ ունեինք։ Եվ եթե ընկերանուշը այս տարի գար ճամբար, մենք անընդհատ իրար հետ, ասենք, Կիրովականի տեսիքորոդում կոնֆլիկտներ էինք ունենալու, ինչ տանելու էինք քաղմաս, ընկերանուշն էլ իրանք ծրել դեպետ կետը ուշ-ուշ անոյ ուշ-ուշ քուրի։ Մի խոսքով, ես եկել եմ այն որոշման, որ խզում եմ իմ բոլոր կապերը էքական սեռի հետ։ Լուրջ գժուկ։ Սիագոբ, ես քո իմացած տղեկից չեմ։ Ասեմ ավելին, քո իմացած տղեկից ելնեմ, թե ինչ-որ մի հատ էքական սեռի հետ կապ ստեղծեմ։ Բարև ձեզ։ Հարգելիներս, ծանոթացեք մեր նոր գեղարվեստական ղեկավարի հետ։ Ալյոնա, համեցեք։ Շատ ուրախ եմ, ես այս ճամբարի ղեկավարն եմ։ Ֆիզկուլտի գծով։ Ալյոնա, Կարիոնա։ Ես է շեֆ բովոր եմ։ Լավ, ընկեր Կարո, Լյուդվիգ։ Երեխաները շուտով կգան, գնանք դիմավորենք, իսկ ձեր անձնական ծանոթությունը թողնենք հետո, լավ։ Երեխաներ արդեն հասնում ենք ճամբար, այնպես որ առանց աղմկելու սկսում ենք հավաքել մեր իրերը։ Առանց աղմկելու։ Ինչ բոլորը ուրախ հավաքում էին իրենց իրերը, ես պատահական նկատեցի մի աղջկա, ով բոլորովին նման չէր մեզ։ Չգիտեմ ինչու, բայց ինչ-որ մեղքի զգացում ունեցա, չէ որ անարդար էր։ Մենք գնում էինք հանգստանալու, իսկ այդ պահին ինչ-որ մեկը աշխատում էր։ Ով իմանա, գուցե աշխատում էր, որպեսզի թեթևացնի ընտանեկան հոգսերը։ Ամեն դեպքում վստահ եմ, որ նա այդ ամենը չէր անում իր հաճույքի համար։ Մի խոսքով, այս տարի 4 ջոկատի փոխարեն մենք ունենալու ենք 5 ջոկատ։ Թույն, իսկ ով ալիներով 5-րդ ջոկատավարը, Հələ մի բար կդարի երեխեք, այդ որ 5 ջոկատ եք բերում, բայց չեք մտածում ես ոնց եմ այս պարավի հետ էդի է, զոնքաչիս հետ էդքան երողում կերակրելու։ Լյուդվիգ ջան, ես արդեն դրա մասին մտածել եմ։ Դու ունես քո անձնական օգնականը։ Օվսանա, խնդրում եմ ներսարի։ Բարև ձեզ, ես Օվսաննան եմ։ Սաննաջան, հաճելի է, ես Լյուդվիգն եմ, ես կասի շատ հաճելի է, բայց չորեցի։ Այս ճամբարը ոնց որ մոծակ կա, հա։ Լավ,
Երեխաները կարծես թե եկան գնացին դիմավորելու։ Վեր կացի։ Հաղթար զգաս բասկով մարշ արագ թողնել տեղում։ Սիրելի երեխաներ, ողջունում եմ ձեզ Գուգարտ ճամբարում։ Ձեզանից շատերը անցյալ տարի արդեն հասցրել են հանգստանալ եւ վստահ եմ, որ նրանք կփաստեն, որ անմոռանալի օրեր են անցկացրել։ Ապրեք։ Մինչև ջոկատների բաժանվելը ուզում եմ ասել, որ այս տարի մեզ հետ հանգստանալու է ըմբշամարտի Եվրոպայի չեմպիոն Գոր Գևորգյանը։ Անունս Արսենը։ Բայց դու ինչ ուզում ես ինձ կարաս ասես։ Եղավ, ոնց ասես, Լիպո ջան։ Չէ, եսի նկատի ունեի կարաս ասես Արսեն, Արսեցիկ, Սենչո, Արս։ Տղամարդը պետք է մտածի նոր խոսա։ Ասել ես ինչ ուզում ես ասա, ես էլ ինչ ուզում ասում եմ, Օնիկ ջան։ Լեն Արսենին նայ է, տեսավ որ չեմպիոնը մի անգամից գնաց մտավ քիթը։ Լավ ապգար, ինչ եղել է անցել մոռացի։ Երիկ, Արսենի արածը իմ ինստագրամի պարոլի պես բան է։ Ես էլ հնարավոր չի որ մոռանամ։ Եղավ աղբորս։ Լավ։ Գորջան, ուզում եմ ասել, որ մենք էլ ենք ունեցել չեմպիոններ։ Անցյալ տարի արտիվների ջոկատը եղել է չեմպիոն։ Խնդրում եմ ողջունել արտիվների ջոկատին։ Եվ, ինչու ոչ, ջոկատի հերոսին, Էրիկին։ Դե ինչ երեխաներ, շուտով դուք կբաժանվեք ջոկատների։ Ձեր ջոկատավարները ձեզ կծանոթացնեն ճամբարի կարգ ու կանոնին։ Իսկ հիմա ծանոթացեք ձեր ջոկատավարների հետ։ Արտիվների ջոկատ, ընկեր Հակոբ։ Առյուծների ջոկատ, ընկեր Կորյուն։ Հովազների ջոկատ, ընկեր Անահիտ։ Բաբեների ջոկատ, ընկեր Տաթև։ Եվ դելֆինների ջոկատ, դելֆինների ջոկատավարը մի քիչ ուշանում է։ Դելֆինների ջոկատավար, ընկեր Ալեր։ Մենք բոլորս եկել ենք ճամբար մեծ սպասումներով։ Մենք վստահ ենք, որ մեզ սպասվում են անմոռանալի եւ հիշարժան օրեր, եւ չենք սխալվում։ Այո, մեզ սպասվում են անմոռանալի օրեր։